սիրելի հայրենակիցներ, այսօր հերթական անգամ մենք իմացանք Ադրբեջանի ԱԳՆ-ի կողմից, որ Նիկոլը պատրաստվում է հերթական զիջումների, որ պատրաստվում է կնքի պայմանագիր համաձայն, որի մի շարք անգլաններ տահուշում և վայքում պատրաստա հիմա Ադրբեջանին։ Ժողովուրդ, թույլ չեք տալու, էլի ժողովրդի մեջքի հետևը այս պատուհասը գնացել ստորագրում է ինչ որ փաստաթղթեր։ Ժողովուրդ, Նիկոլը լեգեցիմ չի, իշխանությունը այստեղ է և Ֆրանսիայի հրապարակում, թույլ չեք տալու, հերիք եղավ։ Ժողովուրդ, մեր պայքարը անկասելի է, երեկվա երթսրա վառ ապացույցն է, մենք օր-օր ավելանում ենք, ձայնիս համար ներեցություն եմ խնդրում կտրվելա։ Անհնարին է սա կանգնեցնել, Նիկոլ, լսի տես ինչ է կատարվում, քաղաքը պարալիզացված է, շարժվենք ժողովուրդ ջան, դեպի մեր հաղթանակ։